Liferoom հաղորդման շրջանակներում այս անգամ հյուրընկալվել էր դերասան Մկրտիչ Արզումանյանը, որը խոսել է իր ներկայացմանը Հայկ Մարությանի ներկա գտնվելու մասին։ Նա մասնավորապես նշել է. Իմացել է, որ նրանք ցանկանում են ներկա գտնվել ներկայացման, իսկ վերջինս ասել է՝ «Թող համենան»։ Մկրտիչը նշել է, որ դա եղել է իրենց առաջին հանդիպումը կոնֆլիկտից հետո։ Դերասանը նաև խոսել է իրենց ներկայիս հարաբերությունների ժամանակ առ ժամանակ հանդիպելու մասին։ Նա մասնավորապես նշել է. Առաջվա լարվածությունն ի ուրախություն երկուսից անցել է։ Հավելենք, որ տարիներ առաջ հաղորդումներից մեկի ժամանակ Մկրտիչը հետևյալ պատասխաններ տվել իր և Հայկի միջև եղած կոնֆլիկտի պատճառի մասին խոսելիս։ Տարաձայնությունները եղել աշխատանքի հետ կապված, բայց վերջում ընկերությունը հաղթեց։ Տարիների կապն ավելի ուժեղ էր, քան որոշ տարաձայնություններ։ Ուրախ է, որ այդպես տեղի ունեցավ և մեծ հաջողություն է մաղթում, որովհետև իրականում նա մեծ աշխատանք է կատարում։ Մարդիկ մեծանում են, տարբեր կարծիքներ են ունենում, ու եթե այդպես տեղի չունենար, գուցե տարօրինակ լիներ։ Ժամանակավոր բնույթ կրեց և ի ուրախությունից ժամանակավոր տևեց, նշել է Մկրտիչ Արզումանյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։